Ռուսաստանն ու Իրանը Հարավային Կովկասում տարբերվող շահեր ունեն։ New York Times-ին տված հարցազրույցում ասել է Հայաստանում Իրանի դեսպան Մեհդի Սոբհանին, մահրամասնելով. «Մենք որոշ տարաձայնություններ ունենք եւ որոշ համընդհանուր շահեր, դա չի նշանակում, որ մենք դաշնակիցներ ենք»։ Հակամարտություններով լի Կովկասում Ռուսաստանն ու Իրանը տարբերվող տեսակետներ ունեն առևտրային ճանապարհների եւ ազդեցության բաժանման հարցում։ Գրում է ամերիկյան պարբերականը, մահրամասնելով, դա արևմտյան երկրների անսովոր երկընտրանքի առաջ է կանգնեցնում, հաստելով, որ տարածաշրջանի ապագայի շուրջ լարվածության վերջին ալիքը Սյունիքի շուրջ է պտտվում։ New York Times-ը գրում է այս մասին. Այդ ճանապարհը առանցքային նշանակություն ունի իրանական ապրանքները պարսից ծոցից Ռուսաստան և Եվրոպա հասցնելու համար։ Այստեղ է, որ Ռուսաստանն ու Ադրբեջանը ուզում են արևելք արևմուտք ճանապարհ բացել դեպի Թուրքիա, որը կլինի Հայաստանի վերահսկողությունից դուրս։ Հայերը մտավախություն ունեն, որ այդ ճանապարհը Ադրբեջանը կվերցնի ուժով։ «Մենք չենք կարող ընդունել միջազգային սահմանների փոփոխություն»,» ամերիկյան պարբերականին տված եզակի հարցազրույցում ասել է Հայաստանում Իրանի դեսպանը։